Ժողովուրդ ջան, քիչ առաջ մամուլից տեղեկացա, որ ադրբեջանցիք Նախիջևանում կազմակերպել են փառատոն հունիսի 18-ին և 19-ին՝ «Վերադարձ Արևմտյան Ադրբեջան» խորագրով։ Դուք հասկանում եք էս ինչ ա։ Դա ադրբեջանցիք արդեն իրանց Հայաստան գալն են նշում։ Իսկ փոքրիկ խմբակը այդ ժամանակ, ՔՊ-ի փոքրիկ խմբակը ինչով ա զբաղված, Գուրգեն Մարգարյանի անվան դպրոցն ա փակում, էն Գուրգեն Մարգարյանի, որ Սաֆարովը քնած տեղը սպանել էր, էն Սաֆարովը հայ քնած զինվորին սպանելուց հետո էլ տուն ստացավ, էլ եսի միշտ շքանշաններ ստացավ Ադրբեջանում։ Ինչպես այսօր Սամվել Կարապետյանը հայտարարեց, մենք հունիսի 7-ին կանխելու ենք այդ ամենը։ Ադրբեջանցիք Հայաստանում տեղ չունեն։ Դուք պատկերացնում եք, այդ 300 000 ադրբեջանցու մեջ քանի հատ կարա լինի Սաֆարով։ Մենք Սամվել Կարապետյանի գլխավորությամբ կանխելու ենք։ Ու ես այդ կանխելու եմ հունիսի 7-ին իմ ընտրությունը կատարելով։ Գնալու եմ ընտրության ու կատարելու եմ իմ ընտրությունը։ Նույնը ձեզ եմ ասում։ Եթե չեք ուզում 300 000 ադրբեջանցի գա Հայաստան ու Աստված գիտի քանի Սաֆարովով, ամսի 7-ին գնացեք ընտրության և կատարեք ձեր ընտրությունը։ Ժողովուրդ ջան,